Ռոբերտ Քոչարյանի պաշտպանությունը ստանձնած Հայաստան դաշինքը գալիս խոսում է այս ամբիոնից, ասում է եվրոպական որ մի երկրում եք տեսել, որ երկրի նախկին նախագահի հետ սենց վարվեն, կալանավորեն, ձերբակալեն, հերիք չէ մի հատ էլ որդուն պատասխանատվության ենթարկեն։ Ախր դա չգրված օրենք է, հասկանում եք, մի տնից մի քանի հոգու կալանավորելն ու ձերբակալելը։ Այդ չգրված օրենք այդ որտեղ է գրված։ Այդ ոնց է սահմանվել, էլի մի հատ կասեք հասկանանք։ Այդ ինչ փողոցային բարքերով եք ընդհանրապես դուք պատկերացնում մեր իրավապահ համակարգի աշխատանքը։ Մի տնից ենթադրենք օրինակի համար, եթե երկու հոգի, երկու եղբայր ենթադրենք գնացել են մարդ են սպանել։ Հիմա այդ ինչ է նշանակում։ Ձեր տրամաբանությամբ այդ մարդկանցից ընդամենը մեկին է պետք ձերբակալել կամ կալանավորել, այն մի աղբորը պետք է բաց թողալ, այդ փողոցային գաղափարախոսությունն է դա ասում։ Շատ ներողություն այս արտահայտությանս համար, քուչի պանյատներով եք պատկերացնում այս երկրի կառավարումը։ Այդ ինչ տրամաբանությամբ ու գաղափարներով եք դուք առաջնորդվում։ Կամ որ ասում եք եվրոպական այդ որ մի երկրում են նախկին նախագահի հետ սենց վարվում։ Իսկ եվրոպական որ մի երկրում է որ ինչ-որ մի անձ ժամանի այդ երկիր, ժեկի թղթով դառնա նախագահ, չունենալով եւ ոչ մի կարողություն ու հանկարծ 10 տարի պաշտոնավարելուց հետո պարզվի, այ քեզ զարմանք, դոլարային միլիոնատեր, հարյուրավոր միլիոններ, եթե ոչ միլիարդների մասին է խոսքը։ Եվրոպական այդ որ մի երկրում եք նման բան տեսել, էլի։ Թե կարող է մտածում եք, կարող եք գալ այս ամբիոնից ու բոլորին փորձել հավաստիացնել ու համոզել, որ գիտեք ինչ կա, հալալ, արդար, քերտինքով վաստակած գումարներ է այդ ամեն ինչը։ Դուք լուրջ կարծում եք մենք ենք այդքան միամիտ, թե մեր հանրությունն է այդքան միամիտ։ Կամ այդ էժան շահարկումները, որ գալիս եք այս ամբիոնից անում եք, թե այ տեսեք, վարչապետը եկավ, այս ամբիոնից շատ ուղիղ հրահանգ տվեց իրավապահ համակարգին, դրա համար էլ կալանավորեցին։ Հիմա բացահայտում եմ անում, ես վստահ եմ իմ գործընկերներից էլ շատերը տեղյակ չեն դրանից, բացահայտեմ, թե իրականում ինչ է կատարվել։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, երկար տարիներ շարունակ բոլորիս մոտ զարմանք էր առաջացնում, թե հա լավ հասկացանք, այս մարդը դոլարային միլիոնատեր է, դատախազությունը արդեն իսկ ավելի քան 200 միլիոն դոլարի ապօրինի գույք է բացահայտել, որ ունի Ռոբերտ Քոչարյանը ու նրա ընտանիքը։ Բա ոնց է չեն գնում հետևից, գործը ինչի տեղից չի շարժվում, ինչու՞մն է խնդիրը։ Պարզվում է ինչ, իրավապահ համակարգում կան անձիկ, ովքեր իրենց թույլ են տվել ծառայություններ մատուցել Ռոբերտ Քոչարյանին։ Այս process-ի մասին, այն որ տեղի է ունենալու քրեական գործ, դրա վարույթում ձերբակալություն, այս կողմ, այն կողմ, դրա մասին տեղյակ են պահել նաև Ռոբերտ Քոչարյանին ու նրա ընտանիքին։ Դրա համար էլ 2 օր առաջ վարչապետի ներկայությամբ Քոչարյան կրծերը Լևոն Քոչարյանը վարչապետի հետ հարց ու պատասխանի ժամանակ խոսույթը սրեց վիրավորանքներ հնչեցնելով, Վագն Ալեքսանյանից պատասխան ստացավ, հնչեց վարչապետի հայտարարությունը, որպեսզի հետո փորձեն դա մատի փաթաթան սարքեն, ասեն այ տեսեք, եկավ ազգային ժողովի ամբիոնից շատ ուղիղ հրահանգ տվեց իրավապահ համակարգին, որ գնացեք եւ գործողություններ իրականացրեք։